Շիրազի 25 Արաքս հյուրանոցային համալիրի տարածք հայտնի իր բացօթյա և համեղ էքսպրես կանգառների սրճարաններով։ Հիմա նույն հասցեում նոր ու նորարար ժամանցային վայր է դռները բացել։ Աստիճանները ձեզ տանում են երկրորդ հարկ՝ Կոսմո Էքսպրես ռեստորան, որտեղ ամեն ինչ տիեզերական է, ինտերիերից մինչև սպասարկում։ Կոսմո Էքսպրեսը ժամանցի այն վայրն է, որը եկել է լրացնելու, դառնալու կրեատիվ այն միջավայրը, որը 2 տարի առաջ ստեղծեց Էքսպրես ռեստորանը, մատուցման յուրատիպ տարբերակով, գնացքներով։ Եթե ներքևում շեշտը դրված էր գնացքների վրա, այստեղ մենք ստեղծել ենք տիեզերական մթնոլորտ, այսինքն մարդը մտնելով մեր մոտ իրեն զգում է որպես տիեզերանավի հաճախորդ և նոր տպավորություններ է ստանում արդեն ապագայի մեջ իրեն պատկերացնելով։ Դրա համար էլ այս մեր նոր ռեստորանը, մեր նոր մոդելը կոչվում է Կոսմո Էքսպրես, որը տրամաբանորեն շարունակում է Գյումրի Էքսպրեսի մեր տրամաբանությունը։ Ստեղծարար մտքից այստեղ յուրօրինակ նախագծեր են ծնվում։ Կոսմո Էքսպրեսում միջավայր ձևավորողները տեխնոլոգիական լուծումներն են։ Նորամուծությունը, որը Արաքս 95 ընկերության գաղափարն է, ռեստորանային ոլորտում նոր ու եզակիներից է, ինչպես էքսպրես համեղ կանգառները։ Կոսմո Էքսպրես ռեստորանում սպասարկումը հատուկ մշակված համակարգչային ծրագրով է, որը թույլ է տալիս հաճախորդին պատվերն ինքնուրույն գրանցել և պատկերացնում եք ինտերակտիվ սմարթ սեղանների միջոցով։ Առաջին անգամ Հայաստանում կիրառվել են սմարթ ինտերակտիվ սեղաններ, որոնց օգնությամբ մարդիկ կարող են ծանոթանալ կերակրատեսակներին, բարին, կարող են ինտերակտիվ խաղերից օգտվել, կարող են այլ ինտերակտիվ ծառայություններից օգտվել և այդ սեղանների վրա անմիջապես նրանք կարող են նաև ընտրել, ճաշել և անցկացնել իրենց ժամանցը։ Ամենակարևորը, որ այստեղ մեր համար կարգախոսը, եթե Գյումրիում նոր համերի կայարանն էր, ապա այստեղ տիեզերական համերի, այսպես ասած, ճամփորդություն է, կայարան է, բայց պետք է շեշտեմ ամենակարևորը երկրային գներով և դեռ ավելին ավելացնեմ, ոչ միայն երկրային գներով, այլ խիստ գյումրվա գներով։ Այսպիսի հետաքրքիր միջավայրում համերի ճամփորդությունը Կոսմո Էքսպրեսում տեխնոլոգիական հնարքների շնորհիվ նաև պարզ ու մատչելի է։ Մշակված ծրագիրը հասանելի է բոլորին։ Երբ որ մոտենում է հաճախորդները մոտենում են սեղանին, կա այսպիսի տարբերակ ընտրելու, թե իրենք քանի անձով են մոտեցել, այսինքն 1-ից մինչև 4 անձի համար նախատեսված, հնարավոր է ընթացքում նաև թարմացումներ ունենանք, ավելի շատ անձերի քանակով ներառված լինի ծրագրային ապահովման մեջ։ Օրինակ, հա, հաճախորդները, հյուրերը մոտեցել են 2 կամ 3 անձով, հա, մոտավորապես նշում ենք 3 անձով եթե մոտեցել են, բացվում է սեղանը, կիսվում է 3 առանձին մասերի։ 3 առանձին մասերի կիսվելու ընթացքում հաճախորդը սկսում է իր պատվերը գրանցել կամ խոհանոցից, այսինքն այստեղ հնարավորություն ունի ծանոթանալու խոհանոցի մենյուին, փոխելով տարբեր բաժիններ, ասեմ, որ մենյուն նաև հնարավորություն ունի տարբեր լեզուներով օգտագործելու՝ հայերեն, ռուսերեն ու անգլերեն, որ բոլորի համար ինքը հասանելի լինի ու հեշտ օգտագործվող լինի։ Հաստատելով պատվերը, տվյալ պատվերը ուղարկվում է մատուցողին։ Մատուցողը արդեն ծանոթանում է, թե ինչ պատվեր պետք է իրականացնի ու ըստ այդմ մոտենում է տվյալ հաճախորդի պատվերը հաստատելու։ Իսկ պատվերը շատ չի ուշանում, սպասման րոպեները հաստատ ձանձրալի չեն լինի, հատկապես երեխաների համար։ Ինտերակտիվ խելացի սեղանն առաջարկում է տարբեր համակարգչային խաղեր։ Խաղերից օրինակ, հա, ունենք շախմատային խաղ, որը ըստ անհրաժեշտության, եթե երկու հաճախորդ են, կարող է մեկը մյուսին հրավիրել ու հրավիրելու ընթացքում մեկ ամբողջական շախմատ խաղալու։ Եթե ուզում են, մենակով կարող են նույն խաղը խաղալ։ Կոսմո Էքսպրեսի խոհանոցում ճաշացանկն էլ հարուստ է։ Եվրոպական և հայկական ախորժելի ուտեստներին նորերն են ավելացել։ Այստեղ կարելի է համտեսել նաև ճապոնական խոհանոցի տարածված ուտեստը՝ սուշին։ Իսկ զովացնող ու հագեցնող նոր համ ու հոտերով կոկտեյլները անպակաս են։ Ընտանեկան, ընկերական փոքր հավաքույթների ու միջոցառումների հարմար վայր է Կոսմո Էքսպրեսը, որտեղ ինտերիերին համահունչ գույն կա, տրամադրություն երաժշտական նախասիրություններով։ Ընտրել ենք այնպիսի ձևաչափ, որ թե ծնունդ, թե կնունք, թե հարսանիք, այսինքն այսպես մեծ հանդիսությունների համար մեր սրահները կարող են աշխատել։ Եվ մյուս կողմից ընդհակառակ կարող է և կարաոկե աշխատի, կարող է և այսպես ակումբային աշխատի։ Նույնիսկ նախատեսում ենք, որտեղ հնարավորությունները մեզ թույլ են, ինչպես տեսնում ենք մեր ետևում, այսպես լայնաէկրան մի ամբողջ պատ է մեծ, և երկու այդպիսի մենք էկրանային պատ ունենք, որտեղ կարող նույնիսկ ֆուտբոլի դիտումներ լինի, գուցե նաև կինոդիտումներ լինի։ Կոսմո Էքսպրեսում հաճույք ու վայելք են դառնում հանդիպումներն ու երեկոները՝ շոու ներկայացումների, երաժշտական կենդանի կատարումների ուղեկցությամբ մինչև ուշ երեկո։ Մարինե Դերբինյան, Վահագն Վարագյան, Հորիզոն։